Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Այսօր կայացած հեռախոսազրույցի ընթացքում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր թուրք պաշտոնակից Ռեջեփ Թայիփ Էրդողանին տեղեկացրել է հունվարի 11-ին Մոսկվայում կայացած եռակողմ հանդիպման արդյունքների մասին։ Այս մասին տեղեկացնում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Թուրքիայի նախագահի հետ զրույցում Պուտինը նշել է, որ մոսկովյան հանդիպման գլխավոր արդյունքը Ադրբեջանի և Հայաստանի կողմից հարաբերությունների բարելավման տրամադրվածության հաստատումն է, հաղորդում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Մարդական գործողությունների Ֆիզուլու Ջաբրայելի ուղություններում, ինչպես նաև Արցախի ու Սյունիքի մարզի Միջանկյալ հատվածում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս 7 զինծառայողի աճյուն։ Այս մասին հայտնում են Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Ընդհանուր առմամբ առայսօր մարդական գործողությունների հատվածներում հայտնաբերված զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց թիվը 1229 է։ Ռուսական կոմերսանտ պարբերականը շրջանառության մեջ է դրել Հայաստանը և Ադրբեջանը կապող երկաթուղային հաղորդակցության քարտեզ։ Ըստ լրատվամիջոցի հրապարակած քարտեզի, երկաթգծերից մեկը սկիզբ կառնի Երևանից և Նախիջևանի ինքնավար հանրապետությունով կշարունակվի դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն, մյուս երկաթգիծը կսկսվի Թուրքիայի Իգդիր քաղաքից և կձգվի Նախիջևանի ինքնավար հանրապետություն Ադրբեջան-Ռուսաստան երթուղիով, իսկ երրորդը կմիավորի Երևանը Նախիջևան Ադրբեջանն ու Ռուսաստանի Դաշնությունը։ Պաշտպանության բանակը տեղեկացնում է, որ հունվարի 12-ին ժամը 18:25-ի սահմաններում հիվանդության հետևանքով նախնական սիրտթոքային ամավարարվածություն մահացել է պաշտպանության բանակի արևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի զինծառայող 2002 թվականին ծնված Ռադիկ Էդգարի Թաթոսյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Հունվարի 13-ին ժամը 12-ի սահմաններում Պաշտպանության բանակի կենտրոնական ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմի կոպիտ խախտման հետևանքով հրազենային վիրավորում է ստացել զինծառայող 2000 թվականին ծնված Վարդան Վաչագանի Կիրակոսյանը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանական սոցիալական ցանցերը լի են հայ երեխաների սպանելու, խոշտանգելու, արյունը խմելու ու այլ դաժան վերաբերմունքի արժանացնելու կոչերով ատելությամբ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Օրինակ, հայ երեխաների նկարներով անգամ կազմակերպվում են հարցումներ, թե արդյոք կսպանեին հայ երեխայի։ Բոլոր ապացույցները արտացոլված են մարդու իրավունքների պաշտպանի արտահեր ձեկույցում, որը ներառում է միայն այս պատերազմի ժամանակ նկահատվածը և վերաբերում է հայերի նկատմամբ կազմակերպված ատելությանն ու թշնամանքին Ադրբեջանում որպես էթնիկ հիմքով խոշտանգումների և անմարդկային վերաբերմունքի խորքային պատճառ, գրել է նա։ Նիկոլ Փաշինյանը կրկին օրինականացնում է Ադրբեջանի գործողությունները, հաշվի չառնելով, որ թշնամին չի ապահովում նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի 8-րդ կետը և նստում է բանակցային սեղանի շուրջ, ստորագրում է տնտեսական բնույթի ինչ-որ անհասկանալի փաստաթուղթ։ Այս մասին թերթ AM-ի հետ զրույցում ասաց սահմանադրագետ Գոհար Մելոյանը։ Խնդիրն այն է, թե արդյոք մենք ունենալու ենք այդ երկաթուղին, որովհետև, ինչպես երևում է թուրք-ադրբեջանական կողմի ակտիվությունից և աշխատանքներից, նրանք հավանաբար մոտ ապագայում կունենան Հայաստանի տարածքով անցնող երկաթուղի, բայց ինձ համար մեծ հարցական է, արդյոք մենք կունենանք հայկական շահն ապահովող երկաթուղի, հայկական կողմին սպասարկող երկաթուղու կառուցումը և շահարկումը մեզ մոտ շատ հեռու լղոզված պատկերով է, ասաց սահմանադրագետը։ Միջազգային լուրեր։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայիլ Շերեմետը հայտարարել է, որ Ուկրաինայի կազմում Ղրիմի վերականգնումը ֆինանսավորելու Մեծ Բրիտանիայի մտադրությունը գաղութարարական նկարտումների դրսևորում է և կոչ արել չմիջամտել ներքին գործերին։ Ավելի վաղ բրիտանական կառավարության կայքում հայտնվել է մի փաստաթուղթ, որի համաձայն Կիևում Մեծ Բրիտանիայի դեսպանությունը մտադիր է ֆինանսավորել Ուկրաինայի կազմում Ղրիմի անդամակցության վերականգնումը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։
Սաուդյան Արաբիան կրճատել է նավթի մատակարարումները Եվրոպայում եւ Ասիայում առնվազն 9 գնորդների համար։ Այդ մասին հայտնել է Bloomberg գործակալությունը, վկայակոչելով այն ընկերությունների ներկայացուցիչներին, որոնք Սաուդի Արամկո ընկերությունից համապատասխան ծանոթություններ են ստացել։ Ինչպես գրում է գործակալությունը, Ասիայի որոշ նավթավերամշակման գործարաններ երկարաժամկետ պարտավորագրերի շրջանակում Սաուդի Արամկո ընկերությունից կստանան 20-30%-ով պակաս նավթ, քան սպասվում էր։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հունվարի 12-ին խոստացել է, որ ինքը չի հաշտվի իշխանությունը ընտրված նախագահ Ջո Բայդենի թիմին փոխանցելու հետ։ «Մենք կվերադառնանք եւ հանգիստ չենք թողնի Ջո Բայդենին ու նրա վարչակազմին», ասել է նա իր հակառակորդներին խորհուրդ տալով զգուշություն դրսևորել։ Սահմանափակումները, որոնք նոյեմբերի 2-ին Բելգիայում մտցվել են կորոնավիրուսային վարակի երկրորդ ալիքի կապակցությամբ, ինչպես ենթադրվում է, մինչև հունվարի 15-ը երկարացվում է մինչև մարտի 1-ը։ Նոյեմբերի սկզբին բելգիական իշխանությունները զգալիորեն խստացրել են COVID-19-ին հակազդելու միջոցառումները։ Բելգիայում համավարակի սկզբից ի վեր կորոնավիրուսային վարակից մահացել է 20,122 մարդ, ընդամենը երկրում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 665,223 դեպք, հաղորդել է Ինտերֆաքսը։ Այսօր վաղ առավոտյան իսրայելական օդուժը ռմբակոծել է Սիրիայի տարածքում գործող եւ Իրանի աջակցությունը վայելող զինված խմբավորումների տեղակայման վայրերը։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը, վկայակոչելով արևմտյան պետությունների հետախուզական ծառայությունների մոտ կանգնած աղբյուրները։ Սիրիայի պաշտոնական ՍԱՆԱ գործակալության հաղորդագրության համաձայն, իսրայելական օդուժի հարվածները հասցվել են Իրաքի հետ սահմանից ոչ հեռու գտնվող Ալ-Բուքամալ քաղաքի մերձակայքում։ 4 տարի հետո Վրաստանը Եվրամիությանն անդամակցելու պաշտոնական դիմում կներկայացնի։ Պնդում է վրացական երազանք կուսակցության հիմնադիր Վրաստանի նախկին վարչապետ Բիդինա Իվանիշվիլին։ Միլիարդատերն այս մասին հայտարարել է Վրաստանի հանրային հեռուստաընկերության եթերում հերարձակված հարցազրույցում։ Սա Իվանիշվիլի առաջին շփումն էր լրագրողների հետ քաղաքականությունից ընդմիշտ հեռանալու մասին երկուշաբթի օրը հրապարակված հայտարարությունից հետո։ Մարզական լուրեր Լա Լիգայում շարունակում է վստահորեն հանդես գալ Մադրիդի Ատլետիկոն, որը 2-0 հաշվով առավելության հասավ Սևիլիայի նկատմամբ։ Իսկ անգլիական Պրեմիեր Լիգայում տեղի ունեցավ առաջատարի փոփոխություն։ Մանչեստեր Յունայթեդը դրսում նվազագույն հաշվով հաղթեց Բարնիին և շրջանցելով Լիվերպուլին գլխավորեց մրցաշարային աղյուսակը։ Միակ գոլը 71-րդ րոպեին խփեց Պոլ Պոգբան։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հայկական արմատներ ունեցող ռուսաստանցի թենիսիստ Մարգարիտա Գասպարյանը չի մասնակցի Ավստրալիան Օփենին, որակավորման փուլի եզրափակիչում Գասպարյանը պարտություն է կրել։ Հենրիխ Մխիթարյանը խոսել է հռոմեական ակումբի հետ պայմանագրի երկարաձգման մասին։ Պայմանագրի երկարաձգում հիմա չկա ժամանակ դրա մասին խոսելու համար, քանի որ մենք շատ խիտ գրաֆիկ ունենք, բայց շուտով մենք անպայման կխոսենք դրա մասին, Մխիթարյանի խոսքն է մեջբերում իտալական թերթը։ Բարսելոնան հետաքրքրված է Մանչեսթեր Սիթիի հարձակվող Սերխիո Ագուերոին մրցաշրջանի ավարտին անվճար ձեռքբերելու հնարավորությամբ։ 32-ամյա արգենտինացու պայմանագիրը Սիթիի հետ ավարտվում է այս ամառ։ Օդերևութաբանների կանխատեսմամբ հունվարի 14-ի երեկոյան առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Լուրեր լրատվական ծրագիրն էր եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։We'll be right back.